Գարնանացան Արցախում լայն թափով շարունակվում է։ Մարտին տեղացած առաձյան պատճառով աշխատանքները փոքրինչ հետաձգվել են։ Ցանքսի ընդհանուր մակերեսը դերձիչում է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշին։ Այժմ հողագործերն օգտվում են բարենպաստ եղանակից և լրացնում բաց թողածը։ Առաձյան տեղումներն են հիմնական պատճառները, որ ցանքսի աշխատանքները հետ են մնացել, սակայն մեր օգտագործողները աշխատում են ամեն օր, օգտագործում են բոլոր բարենպաստ պայմանները և կարծում եմ մոտ ժամանակներս ըստ պլանավորվածի կունենանք արդեն համապատասխան մակերեսները։ Բարենպաստ եղանակից նաև Գարեգին Հովսեփյանն է օգտվում։ Օկուպացված ուխտասարում է թողել կայացած տնտեսությունը, նրան այգին ու սոխի դաշտը։ Այսքանից հետո մենատնտեսը կրկին հող է մշակում։ Սիլոսի համար ցանում է եգիպտացորեն, որ մատակարարի տոհմային կայանին։ Միշտ պետք է աշխատենք, եթե ապրում ենք, էստեղ պետք է աշխատենք, առանց աշխատելու դա աննայն բան է։ Դե յուրաքանչյուր մարդը աշխատի յան հողը փայլու համար, եթե չաշխատենք, բա մեր եգի ոնց պետք է բանի։ Աշխատելու ցանկությանն ավելանում է պետական աջակցությունը։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը ամբողջությամբ կամ մասնակի սուբսիդավորում է աշտանացան և գարնանացան մշակաբույսերի սերմի արժեքը, անվճար տրամադրում ազոտական պարարտանյութ։ Պետությունը հողօգտագործողների կողքին է, աշնանը գյուղաջակցության հիմնադրամի միջոցով հողօգտագործողներին սուբսիդավորված տրամադրվել է բարձր վերարտադրության աշնանացան հացահատիկի սերմեր, իսկ գարնանը այդ նույն հողօգտագործողներին, այդ նույն շահառուներին անհատույց տրամադրվում է ազոտական պարարտանյութ համապատասխան սնուցման աշխատանքների իրականացնելու համար։ Գարնանացանի առումով կառավարության կողմից հաստատվել է ծրագիր, Արցախի Հանրապետություն ցանքաշրջանառության խթանման ծրագիրը, որի շրջանակներում մի շարք մշակաբույսերի սերմեր հողօգտագործողներին տրամադրվում են արժեքի 80%-ի սուբսիդավորմամբ, իսկ բազմամյա խոտաբույսերի սերմերը տրամադրվելու է անհատույց։ Հատկապես 44-օրյա պատերազմից հետո Արցախում գյուղամերժ տարածքները հերկում ազատում են թփուտներից։ Խնապատում երիտասարդներն անգամ լեռնային դաշտերն են օգտագործում, միայն թե բերք ստանան։ Օրեն Գաբրելյանն արդեն 31 հեկտար ցանքս է կատարել։ 15 հեկտար գարի, 15-ը ցորեն, 1 հեկտար եգիպտացորեն, հիմա այս պահին աշխատանքն են գնում, պատրաստենք, որ կորոնգանել ցանենք, դաշտեր եղել, որ թփուտները եղել, արոտավեր եղել, հիմա աշխատանքներ են տանում մաքրման, որ բանը անում կորունգանը ցանելու համար։ Աշնանացանի ծավալն Արցախում շարունակվում է ակներև մեծ լինել գարնանացանից։ Հիմնական պատճառը ոռոգման ջրի բացակայությունն է, ասում են հողօգտագործողները։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր լրատվական,